կյանքիս երևի ամենաանիմաստ ծախսած հերթական 5 ժամներ իրեն լսելը, այո, հետևել եմ ասուլիսին։ Վաղը ժամը 1-ին, դա ինքը մեկա պարապա, չէ՞, այսօր 5 ժամ պարապ էր մեր երկրի եւ Արցախի բլոկադայի պարագայում, ինքը ժամանակ ուներ 5 ժամ ոչինչ չասելու։ Մեկա պարապա, թող վաղը ժամը 1-ին հանրապետականի կենտրոնական գրասենյակում իմ ասուլիսին հետևի, իր ստերի բոլոր պատասխանները կհնչեն, դրա համար այստեղ ոտքի վրա չեմ ուզենա դրան անդրադառնալ, բայց գետ մեկ բան, որը արժանահավատ էր, որը պարական մեկ հաստով չի հերքվում, այսօր ընթացքում չի հնչել, դրան գումարած ակնհայտ ատելության խոսք հայ ազգի նկատմամբ, ակնհայտ ատելության խոսք հայ ազգի նկատմամբ, ի տարբերություն իրեն, ես հայերին չեմ բաժանում ըստ փոքր հայրենիքի, ըստ ծննդավայրի, ինքը ինչպես ատում է ամբողջ հայ ազգին, նաև հակված է ատելության խոսք կարոզելու տարբեր մեր հայրենիքի տարբեր հատվածներում ծնված մարդկանց նկատմամբ, ցավալի է, որ Հայաստանի հանրայինով նման ապելության քարոզ է գնում։ Պարոն Մամիջանյան, Նիկոլ Փաշինյանը ձեզ էր մեղադրում, ձեզ ասելով նկատի ունեմ ընդդիմությանը, որ մինչև հիմա ինքը շարունակում է պաշտոնավարել։ Դա մեղադրանքի հարց չի, դա մեր ամոթն է։ Եվ ես մի անգամ ազգային ժողովի ամբյոնից ներողություն եմ խնդրել, եւ եւս մեկ անգամ ներողություն խնդրեմ, որ վերջին 5-ից ավել, 5.5 տարիների ընթացքում հանրապետականի ամբողջ ուժերի լարումով պայքարը չի բերել նրան, որ մենք ունենանք հայ իշխանավոր։ Այո, դա մեր մեղավորությունն է, մեր բոլորիս, հայերիս, հայրենասերների մեղավորությունն է, որ ինքը իրավունք ունի ցինիկ շփտալ, ծիծաղալ եւ մարդկանց տառապանքի վրա դիվիդենդներ հավաքել։ Նույնիսկ եթե տեղի ունեցել եզակի դեպքերը վերագրել ամբողջ մեր հայ ազգին, ինչպես ինքը ին փորձում է մեր բանակը դարձնել, մեր բանակին բնորոշումներ տալ որպես դասալիք եւ այլն, հիմնվելով բացարձակ հորինված թվերի վրա, ինքը ատում է մեզ, մենք չենք կարող հանդուրժել, որ ինքը շարունակի այսպես ասած ղեկավարը։ Պարոն Մամիջանյան, դուք այս վերջերս շատ եք խոսում Նիկոլ Փաշինյանի հերացման մասին, նաև ժամկետեք նշել։ Վերջերս 5.5 տարի։ Չէ, դրա մասին չի խոսքս, վերջին մեկ ամսվա ընթացքում նշվում է, որ 2023 թվականին Նիկոլ Փաշինյանին հերացնելու եք։ Այդ վստահությունը, հիմքը որտեղից է գալիս, ինչ, չեմ ասում բոլոր փակագծերը բացել, բայց ինչով եք, ո՞նց եք հերացնելու։ Որտեվ ես ճանաչում եմ ինձ, ճանաչում եմ ձեզ, ճանաչում եմ իմ հայրենակիցներին։ Ես գիտեմ, որ ինքը ու իր խմբակը փոքրամասնություն են, փոքրամասնություն, որը ինչ պատվիրատուների միջոցով եկել է Հայաստանում իշխանության։ Ես գիտեմ, որ հայ ազգի մեծ մասը չի ատում մեր եկեղեցին, չի ատում մեր կրոնը, մեր պատմությունը, մեր պայքարը։ Ես գիտեմ, որ մեր ազգի 99%-ի համար եռաբլուրը սրբատեղի է, արցախյան գոյամարտը հերոսամարտ։ Այ հենց դրա վրա վստահ լինելով, ես վստահ եմ, որ հայրենասերները հերացնելու են Փաշինյանը։ Մենք այլ ընտրանք ուղակի չունենք։ Ես եմ շնորհակալ։